Կարո՞ղ եք ներկայացնել ցեզի։ Ինչու՞ չէ։ Ես Գագիկ Հարությունյանն եմ, ռեժիսոր Երևանից, բավերագրող ռեժիսոր, ներկայաց բերել եմ փառատոն Գութանյերք ծրագիրը։ Oui, alors c'est Gagik Harutyunyan. Il est venu de Yerevan, la capitale de l'Arménie, et il présente un projet qui s'appelle Gutanyerk. Gutanyerk, ta komitasi mshakats yerkne. C'est le champ cultivé par Komitas. Komitasi amena mets ashkhatutyunne. C'est la plus grande œuvre du révérend père Komitas. Այսինքն 39 տպագրական էջ ուսումնասիրություն այդ երկի եւ 39 page imprimé d'étude եւ դա միակ գործն է որ ինքը ուղիղ 100 տարի առաջ թարգմանած պետք է բերեր Ֆրանսիա միջազգային երաշտական ընկերությանը ներկայացնելու Et c'est la seule œuvre qui devait apporter en France traduite pour en faire une démonstration. Բայց մենք բոլորս գիտենք պատմությունը, ավաղ ինքը 1915 թվականին հիվանդ եկավ։ Alors nous savons tous l'histoire. En 1919, il est arrivé, il était déjà malade mentalement, donc il n'a pas pu réaliser ce projet. Ամենայն դեպս 100 տարի անց ինձ բախտ վիճակվեց այդ պրոյեկտը բերել ներկայացնել Ֆրանսիա։ Alors 100 ans après, on apporte ce projet en France. Ես մեկ ֆիլմ նկարել եմ, դա զուտ հայերի համար է։ Alors j'ai fait un film vraiment pour les Arméniens. Բայց այնպես ստացվեց, գաղափարը այնպես էր, որ այնպես ստացվեց, որ ես փորձում եմ ինտեգրել այն հայերին, որոնք ապրում են դրսում այդ երկրում։ Mais je voulais aussi intégrer les Arméniens de la diaspora avec ce chant. Բայց այնպես ստացվեց, որ կամաց-կամաց սկսում են ինտեգրվել այն ազգերը, որտեղ ինտեգրվել են հայերը, օրինակ, պարսիկները, գերմանացիները ուզում են երգել այդ երգը, եւ ես պատկերացնում եմ այսօր IT տեխնոլոգիաները օգտագործելով. Alors, il s'avère que finalement d'autres peuples veulent intégrer ce chant, par exemple les Perses, les Iraniens et puis les Allemands. Donc c'est un nouveau développement pour ce projet. Այո, փորձում եմ միացնել այդ երկի շուրջ, ինչու՞ չէ, ոչ միայն հայերին, այլ նաև տարբեր ազգերին։ Alors je souhaite réunir autour de ce projet non seulement les Arméniens, mais encore d'autres peuples. Երկը շատ բարդ երգ է, եւ ce chant est un chant très difficile. Եվ ոչ բոլոր խմբերը կարող են կատարել։ Et tous les groupes, tous les chœurs ne peuvent pas le réaliser, ne peuvent pas le chanter. Բայց ça այն գործերից է կոմիտասի, որը գուցե միանգամից ականջին չի նստում, այսինքն թեթև երաշխություն չի։ Alors c'est pas une œuvre qui s'impose immédiatement, c'est pas une œuvre facile, c'est au premier abord. Բայց երբ իմաստը հասկանում ես եւ խորանում ես, դու հասկանում ես, որ սա շատ ուժեղ գործ է եւ պատահական չէ, որ կոմիտասը այս միակ գործն էր, որ ուզում էր բերել ներկայացնել միջազգային։ Alors mais quand on comprend la signification de ce chant, on comprend l'importance de cette œuvre et c'est pas par hasard que le révérend père Komitas voulait la porter en France. Voilà à peu près bien résumé cette œuvre. Ուրեմն այս մայիսի 24-ին Մարսելում հայ համայնքի համար ես պետք է ներկայացնեմ երկու ֆիլմ, ուրեմն Մուսալերից խնապատ, դա այս վերջի պատերազմի մասին է, ես երկու զուգահեռ եմ անցկացնում Մուսալերի հանրահայտ գրքի հիման վրա, Ֆրանց վերֆելի հիման, բայց բացահայտում եմ այն փաստերը, որոնք շատերին հայտնի չի, եւ մի փոքր գյուղ Խնաբադ, որը այս վերջի պատերազմում եղել է Ղարաբաղում, որ կրկնել է նույն ճակատագիրը, որ Մուսալերը։ Եվ alors je vais présenter à Marseille le 24 mai deux œuvres, une sur Moussaler et une sur un petit village du Karabakh.
Եվ երկրորդ ֆիլմը դա կլինի Գութաներքը կոմիտասի, երկուսն էլ գնում են նույն անվան տակ, հաղթանակի կոդը։ Et la deuxième œuvre, c'est Boutanerk, de Révérend Père Comitas. Այսինքն, ինչպես ասել է Ռոքուել Քենտը, հայերի ճակատագիր ենպես եղել, որ մի ձեռքով պաշտպանվել են, բայց մյուս ձեռքով էլ ստեղծագործել են. Սա է պատճառը, որ ես այդ երկու ֆիլմը դնում եմ մեկ ծրագրի տակ. Alors, le destin des Arméniens, c'est qu'ils se sont défendus d'une main et de l'autre main, ils ont créé. Et c'est pour ça que je mets ces deux projets ensemble. Շնորհակալություն ուշադրության համար. Merci beaucoup. À bientôt. Շնորհակալություն.